Միջուկային անվտանգության հարցերի քննարկումից հետո Վաշինգտոնում հաջորդեցին նախագահ Սարգսյանի հանդիպումները Օբամայի, Էրդողանի եւ արտգործ նախարար Հիլլերի Քլինթոնի հետ, որի առանցքում քննարկվել են ֆուտբոլային դիվանագիտությունից սկիզբ առած հայ-թուրքական հարաբերությունների ընթացքն ու ներկա փուլը, ինչը կողմերի համար հիմք դարձավ հասկանալու, որ Հայաստանի հետ Թուրքիան չի կարող խոսել ճնշումների լեզվով։ Այսօր լրագրողների հետ հանդիպմանը ասել է ազգային ժողովի պատգամավոր Գագիկ Մելիքյանը եւ ավելացրել. Հայաստանի հետ պետք է խոսեն միմիայն առանց նախապայմանների, թե հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հարցում, թե Ղարաբաղի խնդրի կարգավորման հարցում, Հայաստանը պատրաստ չէ որևէ ազատագրված տարածք զիջելու։ Այս համարելով պատմական Գագիկ Մելիքյանը կարևորել է նաև Վաշինգտոնում տեղի ունեցած Սերժ Սարգսյանի հանդիպումը հայկական սփյուռքի հետ։ Հայկական երկու տարբեր ճամբարներ բաժանել Թուրքիայի մտահղացումները չի հաջողվի։ Մամուլի ասուլիսին Արծվիկ Մինասյանը գործընկերոջն իր վրդովմունքն է հայտնել միջազգային պայմանագրերի մասին օրենքում փոփոխություններ կատարելու իրենց առաջարկի մերժման առումով։ Մյուս առարկությունը առնչվում էր ձեր կողմից առաջադրված հաջորդ օրենսդրական նախաձեռնությանը, որը մի քանի նախորդ նիստի ընթացքում քննարկվեց, կապված էր դա միջազգային պայմանագրերից ստորագրությունները հետ կանչելու առաջարկության հետ։ Կառավարության կողմից ներկայացվել էր համապատասխան առաջարկություն նախագիծ, և մենք կոմ քվեարկեցինք այդ նախագիծը և ընդունվեց։ Հայ հեղափոխական դաշնակցությունը իր կողմից նույնպես ուներ նախագիծ և առաջարկություն, որը իհարկե մեր կողմից մերժվեց և չընդունվեց, սակայն դրանց տարբերությունը այնքան էլ մեծ չէր։ Եվ այս նախագիծը, որը ընդունվել է, լիարժեք հնարավորություն է տալիս Հանրապետության նախագահին և կառավարությանը ցանկացած պահի, միջազգային ցանկացած պայմանագրից, ցանկացած իրավական ակտից հետ կանչելու իրենց ստորագրությունները, որը ամբողջությամբ բավարարում է մեզ։ Անդրադառնալով ԱՄՆ նախագահին, բանախոսները լիահույս են, որ այս տարի Օբամայի ապրիլ 24-յան ելույթը նախորդից մեկ քայլով առաջ կլինի։